Հրապարակի եմը գրում է։ Տարամարտի աշխարհի և Եվրոպայի չեմպիոն Նազիկ Ավդալյանը Facebook-ի իր էջում գրել է որդու Վաչեի հետ զրույցը։ Ասում է. «Մամ, կներես, ես չգիտեի դու ինչի միջով ես անցել, բա ինչի համար ես ներողություն խնդրում, որ քեզ շատ եմ ջղայնացնում. Դու որ մի քանի ժամ մոտս չես լինում, հա զանգում զզվսնում եմ, թե երբ ես տուն գալու, որովհետև կարոտում եմ. Դու ոնց ես կարողացել տարի ու կես քո փոքր երեխուց հեռու լինել, ոնց ես քո մեջ ուժ գտել պարապելու, ոնց ես հաղթահարել այդ ցավերը, որովհետև ես գիտեմ, որ մամաներն ավելի շատ են կարոտում իրանց երեխեքին, քան հակառակը. Մամ, ով ինչ ուզում է ասի, ես հպարտանում եմ քեզանով. Ու ես չգիտեմ, ոնց բացատրեմ, որ հենց այդ կարոտն է ինձ ուժ տվել. Եղել է այն ամենամեծ մոտիվացիան, որ ես հազիվ ոտքերս քարշ տալով հասնեի մարզադպրոց ու պարապեի, առանց որևէ ցավեր ու վախեր հաշվի առնելու. Որ զուր չլիներ այն ժամանակը, որ ես Իրանից հեռու եմ եղել»։ Գրել է Ավդալյանը։